Հակակոռուպցիոն կոմիտեի կողմից իրականացված օպերատիվ հետախուզական միջոցառումների հիման վրա նախաձեռնված վարույթով փաստական տվյալներ են ստացվել այն մասին, որ Ուժեղ Հայաստան կուսակցության անունից հանդես եկող մի խումբ անձինք Ազգային ժողովի ընտրություններին նույն կուսակցության օգտին քվեարկելու եւ նախընտրական քարոզչություն իրականացնելու պայմանով ընտրելու իրավունք ունեցող մի շարք քաղաքացիների խոստացել, ինչպես նաեւ տվել են ընտրակաշառք, գործընթացը քողարկելով կուսակցության տարածքային գրասենյակներում նշված անձանց կաշառք գումարը աշխատավարձի տեսքով վճարելու անվան տակ։ Հայկազի մոտ արդեն ինչքան բան կունենաս, որ նա փաստացի երկուսով ջեբը քիչ փող չբերեց, ինչ ճիշտ է։ Արա հանգստացի։ Խոշկա կոնկրետ էշ կա Հայկազ բերել լցել ես դե։ Ինձ ասում պրոֆեսիոնալներ պետք չի, հա, քեզ գևոր ա պետք։ Մենք այդ մարդ էս է փող է տալու։ Էս էդի պետք է կանչե շաբաթ օրով, հա։ Պիտի որ փող ա տալու, պրոստը նավշակ մը չեթանք տաքսիով հասնում եմ եկել։ Էսի շենքերն այսօր անուններն ա, անուններն ա։ Ընտրողներ էլի։ Էդի բանի, մյուս էս հունիսի 6-ին։ Տվել է, բա 400,000, 200,000 քեզ, 400,000 ինձ։ Էս Հայկազը իսկ փողմող ա բանանում։ Օրենքով 400,000 մի աշխատավարձ է, ակտիվի համար էլ պետք է առանձին Մոշակ մի հատ կապ կաս, ասում եմ ակտիվի համար շատ են տալ, ասում ինձ շատ են տալ։ Քեզ ասում տակավորի բան եմ ասում։ Ասում ակտիվիստ ինձ, ասի Ռաֆ, ասի որպես առանձին ակտիվիստ, ակտիվի համար է շատ սրցամ կտան, էլի փող կմտնի։ Արա, ես քեզ բան եմ ասում, Հայկազն էս փողերա դիզել արդեն։ Հիմա եթե 1,7 քեզ ա տվել, քեզ չէ, 1,6։ 1,6։ Հիմա ինքը ոնց ասեմ, մի 2 միլիոն, 2 միլիոնից ավել ջեբը փող է դրել։ Բա, էսի են բանը չէ, ակնոցների մի խախտվի, էսի ոնց կարա փող չդիզի։ Էսի որ դեպուտատի ցուցակի մեջ չկա, պապա, բայց սրանից սահմանափակվի, սրանից մինչև հունիսի 8-ը պետք է քերես փողերը լինի։ Դուք տերը, բա, ես մի շաբաթ 10 օրվա մեջ, բա, լսում ես, կմտնեմ ես շենքեր, կշրջեմ, կարտաշին չեմ, ես ինչ ես ասում։ Ռուսերը թող պարավների վրա չեն դրել։ Էդո ինքը գցեմ թևից տակ կտամ ամենս։ Յոգակ, էդ ում փող կտամ 50,000։ Ինչ է։ Լավ, հələ մի րոպե։ Կգամ հələ վաղ բան կանենք։ Հա, ժողովուրդը սպասում։ Գիշեր հեռախոսը դե շուտ։ Անկախ խոսում է իրա փողի բաց։ Հա։ Հենց խոսում են, լսում ես, ոնց խոսում է հեռախոսը։ Չի կարելի, բա դու գիտես, չէ՞, ուղիղ կապի մեջ ռսկվում ես։ Հիմա բա որ զանգեն ասեն, պարոն Աբրամյան ջան, հենց ոչ։ Ժողովուրդը քեզ սպասում է։ Դեբիլ ես, ինչ ես։ Մյուս անգամ, բա Ռազինյանը ձև ասել, ասում, ախպեր, զանգես, ավելի բան ասես, հեռախոսը տալի անում անջատ, դուք ինչ կլեք։ Դու լավ ես, ելեք ավելի լավ ես։ Ոչ տվեք շենքերի կոորդինատները, տեղերը, մնացածը ես կանամ էլ։ Առաջացի ակտիվիստ հասկացողություն չկա, շատ է իմանում, ես կմտնեմ շենքերը։ Ուսապեր խնդիրների մեջ ենք, սա նոր եմ դուրս եկել, մի հատ է զանգում, տենց էշ բաներ ես խոսում։ Ասեմ պայմանագիր Իրա շենքի համար, ասեմ ձենսում ես 100,000 դրամ կտամ։ Այսինքն շենքի համար։ Արա, եթե շենքի ասեմ, պատասխան քորը, թե մի հատ շուխուր դուրս կգա, բիզամարտը մի տեղ էշ դուրս կտա, 100,000 բան չենք ան, թող ձեները ձեն բերող ա։ Նա ավին ձեներ տվող կա։ Գալիս ես։ Մեզ, չէ, բան, երեխեն տորտ կա, բան կա։ Չէ, բայց ստանում դա շնորհավոր։ Չէ, ապրես, մեռնեմ քեզ, շնորհակալ եմ։ Ես շնորհակալ եմ քեզ։ Ես Էս ինչ ա։ Վրացի բանը շենքերի ցուցակը ինչ ա։ Հա, լավ է սարել։ Իսկ կամ այսօր թուղթը շենքը վերցնեմ, գիտեմ մոտեցում ես, այդ կուլտուր ասեմ։ Դեպքի առթիվ Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեում նախաձեռնվել է քրեական վարույթ, ձերբակալվել են մի շարք անձինք, կատարվել են խուզարկություններ եւ վարութային այլ գործողություններ։